Սամբոյի Հայաստանի թիմերը օլիմպավանու պատրաստվում են Երևանում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Նոեմբերի 2-ին կայացած բաց մարզումից հետո Սամբոյի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Վովի Քոջոյանը հայտարարեց, թե ովքեր կներկայացնեն Հայաստանը տարվա գլխավոր ստուգատեսում։ Մարզական Սամբոյում ելույթ կունենան Տիգրան Կիրակոսյանը, Նարեկ Դալաքյանը, Արամ Աղաջանյանը, Բորիս Շատվերյանը, Վահագն Չալյանը, Արսեն Խանջյանը և Հակոբ Արաքելյանը։ Մարտական Սամբոյում մեդալների համար կպայքարեն Մխիթար Մխիթարյանը, Վահրամ Գրիգորյանը, Վաչիկ Վարդանյանը, Սարգիս Վարդանյանը, Ավետիք Պողոսյանն ու Արման Ավանեսյանը։ Հայաստանը ներկայացուցիչներ կունենա նաև կանանց պայքարում։ Աղջիկների կազմը 50 կիլոգրամ Մարֆինե Մնացականյան, 54 Վարդիկ Գրիգորյան, 59 Մելինե Մամիկոնյան, 72 Մարինան և 80 Անելի Ավետիսյանը, ծանր խաշում Աննա Մկրճյան։ Հավաքականի գլխավոր մարզիչը լրագրողների հետ զրույցում նշեց, որ հայց ամպիստերը պետք է մեծ պատասխանատվության մոտենան տնային աշխարհի առաջնությանը և մեր երկրի պատիվը բարձր պահեն։ Խոջոյանը նաև հույս այտնեց, որ հայ մարզասերները աշխարհի առաջնության ժամանակ մարզահամերգային համալիրում հզոր աջակցություն կապահովեն մեր մարզիկների համար։ Եվրոպայի գործող չեմպիոն արցախցի Արման Ավանեսյանը հայտնեց, որ սեպտեմբերյան դեպքերից հետո Հայաստան տեղափոխվելուց հետո հասցրել է լավ մարզավիճակ հավաքել և պատրաստ է պայքարել աշխարհի ուժեղագույնի տիտղոսի համար։ Ի պատասխան այն հարցին, թե ինչ հոգեվիճակում է Արցախից տեղափոխվել Հայաստան, Ավանեսյանը նշեց, որ չի ցանկանում խոսել այդ մասին, որովհետև ստեղծված իրավիճակը շատ ցավալի և ծանր է իր համար։ Պատասխանատվությունը շատ մեծ է, որ Հայաստանում հիմա ունի իր դրական և բացական կողմերը։ Կախված է մեզանից, մեկը կարողանակ այդ լարվածությունը ճիշտ օգտագործել, թե սկզբ մարդ կարող է վարվել այդ ընդհանուր լարվածությունից, այդ պատասխանատվությունից, ինչ կարող է օգտագործել մեր կամ պատերը օգտիտներս, մեր ֆուտբոլիստներին, մեր դահլիճը, մեր քաղաքը և ավելի լավ մասնակցել աշխարհի առաջնությանը։ Երևանում կայանալիք աշխարհի առաջնությանը կմասնակցեն 70-ից ավելի երկրներ, մեդալների համար կպայքարեն ավելի քան 500 սամբիստներ։ Այս մասին տեղեկացրեց Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայի նախագահ Միքայել Հայրապետյանը։ Ադրբեջանի ու Թուրքիայի հավաքականները չեն ժամանի Երևան։ Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայի նախագահը շեշտեց, որ ունենք լավ մարզիկներ։ Նա վստահեցրեց, հավաքականը լավ է պատրաստվել աշխարհի առաջնությանը և անկասկած բարձր կպայի մեր երկրի պատիվը։ Խոսելով կազմակերպչական աշխատանքների մասին, Հայրապետյանը նշեց. Շատ շնորհակալություն եմ հայտնում մեր բարավարությանը, մեր նախարարությանը, մեր բոլոր գերատեսչական մարմիններին, բոլորն էլ թիկունք են կանոններ, որ այս միջոցառումը շատ բարձր անցնի Հայաստանում։ Հայաստանի թիմերը մարզական հավաքը կավարտեն նոեմբերի 5-ին։ Աշխարհի առաջնությունը կանցկացվի նոեմբերի 10-ից 12-ը։ Նարեկ Արոշանյան, Հայկ Գևորքյան, Freenews, Ազատ Լուրեր։